Գրագիտունիկներ ընթերցասերների ակումբը Քերթի միջնակարգում բացվել է հայոց լեզվի եւ գրականության ուսուցչի նախաձեռնությամբ, կազմակերպել են օնլայն դրամահավաք, ձեռք բերել գույք եւ ժամանակակից գրականություն, ուզում են խրախուսել ընթերցանությունը եւ այն կրկին դարձնել նորաձև։ Հիմնական մեծ գումար է տվել հայոց անողների միությունը, համազգային հայ կրթական մշակութային միությունը, նաեւ Հայաստանում գործող Music International կազմակերպությունը մեծականակ նոր գրականություն է նվիրաբերել, նաև զարգացնող խաղեր։ Վիտալի և Արև Պետրոսյանները Հադրութից են, Քերթում են դասավանդիր Հայաստան ծրագրի շրջանակում։ Դպրոցի տնորենն ասում է, ուսուցիչ առաջնորդներին հաջողվում է աշակերտների մոտ սեր առաջացնել դեպի կրթությունը։ Մեծ խանդավառություն կա նաև դպրոցում այդ երկու անձի հետ կապված։ Արևը աշխատում է տարական համակարգում, և տարական դասարանի դասվարները ամենքը նրանից սովորելու բան ունեն։ Եվ ինքը մեծ սիրով կեցվում է իր ունեցած գիտելիքներով, մեթոդներով, ծրագրերով, տրամադրում է նրանց իր մեթոդական գրքերը և միասին աշխատում են, ու աշխատանքը շատ գեղեցիկ է ստացվում։ Ընթերցասերների ակումբի պաշտոնական բացմանը դպրոցականներն ընթերցելու բեմադրել են Արցախցի գրողների ստեղծագործություններից։ Հրավիրված էին նաև Արցախի գրական ընտանիքի անդամներ։ Արձակագիր Վան Նովիկովն անկեղծանում է, անակնկալ չէր, բայց պարտավորեցնող է։ Կարևորը, որ նրանք հաղորդակից են իրենց մշակույթին, գրականության ընդհանրապես, ընթերցանությանը և անտարբեր չեն։ Դա անպայման նրանց հասցնելու է ցանկալի ապ։ Խրախուսելով ընթերցանությունը, Քերթում ուզում են ունենալ ժամանակակից մեթոդներով բազային կրթություն։ Համայնք կրթություն կապի նոր տարբերակ են մտածել։ Վիտալին ակնկալում է, որ միասնական ուժերով Քերթը զբոսայգի կունենա, որտեղ նաև 60-ամյա դասեր կանցկացնեն։ Այսօր մենք անհրաժեշտություն ունենք համայնքային կյանքը հետաքրքիր դարձնելու, հասարակությանը օգնելու, որպեսզի ստեղծված ստրեսային հոգեբանական ծանր վիճակից դուրս գա, պարտվողի իրավիճակից, կորուստների այդ ցավից դուրս գա և առաջարժվելու, և մեծ նշանակություն ունի, որ համայնքում լինի մի տեղ, որտեղ մարդիկ գոնե կգան զրուցելու, իրենց երեխաները կխաղան, համայնքում այդպիսի տեղ չկա, նույնիսկ տեղ չկա, որ մարդիկ հավաքվեն իրար հետ առօրյա, չգիտեմ, առօրյայից խոսեմ։ Լավ կրթությամբ Քերթի դպրոցականներն ուզում են նախ լավ քաղաքացի դառնալ։ Դպրոցը կրում է բանաստեղծ զոհված ազատամարտիկ Կոմիտաս Հակոբյանի անունը։ Իսկ Դավիթը, որ 44-օրյա պատերազմում կորցրել է հորը, երգիչ Մակեն Բաղարյանին, շարունակում է երգել զինվորի երգը։ Նարեկ Սահակյան, Տիգրան Սարգսյան, օր լրատվական։